Ես արդյական բան արտասանի կամ երկի։ Հպարտ հող ամնձնուղի երկ։ Այդ ուրիշ։ Ով ինձ հիմա կհուշի, թե կար Հադրութ և Շուշի, անձնեցի շրջանը յոթ, ինձ անգամ չասացին։ Չի կարելի, ամարդավա, չի կարելի, ավելավա ինձ ասա, թե ժողովուրդը ինչ ավոսում իմ մասին։ Թե ժողովուրդն ինչպես միշտ ասում է, որ դուք տղա եք։ Ա, էդ լավա։ Չէ, ուղակի չասեցի, թե ինչի տղա։ Այսինքը բտը։ Ոչ թե սովորական բտը, այլ լիարժեք և գերագույն բտը։ Լիարժեք և գերագույն բտը։ Հապց է տեղավերուկ է բտը, ախ։ Դե հիմա։ Այդ ժողովդ են սիրումա, չէ։ Դե սիրելը սիրումա, բայց վախենան, որ այդ սերը կենակցումով ավարդվի։ Հան բարդավա, ես ինչ են ես խոսում արա, կպատժեք, կուղարկենք ես մեծ հայքի Իրականում հաղպեցի, բայց դեմ ենք դուրպ ենք ասում էլի։ Դա ինչ-որ դա այդ, որ ասեցիք ինչ-որ տեղանում է։ Դա իմ անումն է, արգահատել իմանց։ Չէ, որ ասում եք էցի, ես պատկրացեցի ոնց որ ասենք շիրակացի, թատևացի, նարեկացի, ես խարնակ աղպեցի կապիտուլյանցը, ծնվել եմ մի շատ էրոտիկ մայրում, խաղպունի գավարի, բոսակն մարզի, բորնակ կաղափում։ Ամարդավա։ Բորնակ թե բորնիկ։ Այդ նույնը, որ հարսն ես շուշատ են շուշի։ Հիմա շուշատ են շուշի, որ որ մարդում չնեղացնենք, ամբարտավան։ Նորիվ դեր խարնակ աղպեցում մեր հայ զինգորները չեն կոտորվում, նա պրկել է հայ զինգորների կյանքը։ Ամբարտավան, դու ստեղ տեքստ ունեց։ Չունեի, բայց աս պրկելում ասին տեքստերի համար դուք ինձ փող եք տալիս, պարխե վազաճար։ Այ իդիոտ մաշտես դեր։ Լավ, իսկ ես ուզում եմ իմանալ, որտեղ է, պատմական Հայաստանում որտեղ է ձեր ասած այդ Ղապունիկ գավառը։ Անառակած անտառներով որ գալիս ես։ Անառակած անտառ։ Այո, դուրս ես գալիս նրբանից դաշտավայր։ Նրբանից է դիվել։ Ձախում բոզակնը, աշկողում ամայաշիննը, չէ։ Այս մեջտեղով պիտ արազգետն է հոսում։ Այդ պիտ արազգետով 2 կիլոմետր սկած գնում ես, հասնում ես Ղախունիկ։ Սկած։ 2 կիլոմետր։ 2 կիլոմետր։ Արազգետի մտակներից է։ Պիտ արազգետից է։ Չէ, չէ։ Արազգետի մտակներից է, արազ։ Ներկայացեք քնձրել։ Ներկայանամ, ես միշտ ներկայ եմ բոլորի կյանքում, դու քեզ տես, խոսա։ Ձեր անուն ազգանունն է։ Հայտակ, հայտական, հայտակ։ Հայտակ Փաշինջարյան Բայրաքթարի, ծնված հայտ և բեր թակատամարդից 26 րոպե հետո։ Իսկ ինչու հետո։ Որովհետև եթե առաջ ծնված լներ, ես մեկ բելը հայտին սպանած կլներ ու ոչ մի հետո։ Սվերիքի կվուրը մեր են մարնավաճար մայրիքներից կասեին, մեկին կասեին, շատ ունեն չէ, մեր մայրիքները մարնավաճար են, չէ հայտական կին։ Կասեին գրել բեր, հայտ, բա դու խի դիրքերում չես, հայտեք մերն է։ Այսինքն հայ մեծերին է թիրախավորում։ Միշտ թիրախավորել եք, անդրանիքի, իսկ դուք հայերըք ինչքան եք ես ծուրդ և խապուսիկ աշխարում։ Դե մի 10 միլիոն կլինի։ 10 միլիոն, պոհ, որոմըն մենք 5,000 դեղս պսկովովը, 4 միլիոն 625,521։ Ապես շատ չեք, 10 միլիոնի կեսից էլ կիչ եք։ Ուրեմն լավ,
Հայտականքի աշխուժությունը ոչ ոք չունի։ Իսկ հայտականությունը, հայտականությունը շատ շատերի մեջ, այսինքն փոքր ցենտ ինքը ամեն մեկի հոգում, այսինքն փոքր ցենտ բնքի չափ կամ փոքր չափ բանկ, օրինակ, եթե մարդը ասում է խեղճ մարդ է, հիմա հեղափոխությունից հետո ահագին աշխատանքներ բացվեց, չէ՞, խեղճ մարդկացավար, սա դառնա fake փող է ստանում։ Հիմա այդ fake-ին ինքը կասեն մեղքը, մարդը փողջունի 50,000, 60,000 ամսական տայս է մարդակրվում։ Բայց եթե ինքը մարդակրվում, հայտականքա, չէ՞, իր տունը, իր կնիկը, իր երեխեն սաղտականքներ են, տեսականքներով մեծանում։ Հետո սանդղակներով բարձանում է հայտականքը, դես բարձանում է, հարցանում հասնում է արվեստագետներին։ Այն արվեստագետը, որը իշխանություն, մանավանդես վերջին իշխանությունները այդպես պաշտպանում, եսի միջեր անում, մարդկանց սիրել է տալիս, դա մեգատակակ։ Բայց դիրոգը օրինակ հիմա այդ հեղափոխական ուժերի սատարող արվեստագետների շատերը Facebook-ում հրապարական ներողություն են խնդրում։ Ասում են, մենք չգիտենք, մենք մեղավոր չենք։ Չգիտեին։ Էսի չասի հա։ Իսկ է Facebook-ում ներողություն խնդրող արվեստագետը ավելի լավ չէ լինի Facebook-ում ներողություն խնդրելու փոխարեն գնար զոհված զինվորի մոր մոտ ծնկիչն է ու ասեր անկեղծ զոհված զինվորի մայր արկերի տակ անպաշտպան թողնված զոհված զինվորի մայր գիտես ինչ, ես պաշտպանել եմ այս ուժերին, ես այնպես եմ արել, որ իրենք մնան, ես սիրել եմ տվել իրենց, ես կռիվ եմ տվել իրենց համար, ես իմ արվեստագետի անունն եմ գետնով տվել իրենց համար, պաշտպանել եմ իրենց, իսկ իրենք պատերազմ բերեցին այս երկիր, իրենք բանակին պեչքից խփեցին, ու քո բալի տարան ու անպաշտպան թողեցին ռազմի դաշտում, ու որ հիմա քո երեխեն չկա, ձեր տանը չի քո բալը, այդ ես եմ մեղավոր, ես դավաճանել եմ ինձ, դավաճանել եմ հոգուս, երկրիս, ժողովրդիս, ես դավաճանել եմ։